Պարոն Հակոբյան, ըստ ձեզ, իշխանության բոլոր քայլերը ուղղված եկեղեցու հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, ինչ նպատակ է հետապնդում, արդյոք այն, ինչ իրենք ասում են։ Նախ իշխանության քայլերը ես չէի ասի ուղղված միայն հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, իշխանության քայլերը ուղղված են ողջ հայ ժողովրդի դեմ, Հայաստանի Հանրապետության դեմ, հիմնական նպատակը իհարկե այս իշխանություններին, նախ իրենք սիրում են շոուներ ապահովել, իրանք փորձում են հասարակությանը հերթական անգամ մոլորեցնել, հասարակությանը հերթական անգամ տանել այն ճանապարհով, որպեսզի կարողանան շոուներով, sense ինչ-որ ֆիլմեր նկարով հասարակությանը հետաքրություն ներկայացնել իրենց նկատմամբ։ Ես ուղղակի սա համարում եմ ծախողված քայլ ու վստահ եմ, որ սրա համար իրենք պատասխան են տալու եւ պատահական չէ, այստեղ այս բան ես հիմա կանգնած եմ, համոզված եմ դրանում եւ քրեական օրենսգրքի բազմաթիվ հոդվածներ խախտած իշխանությունը վաղթելուց պատասխան է տալու։ Իր նպատակը մեզ հոգեվոր առումով ջարդելն է, մեր միասնականությունը ջարդելը, ինչու՞ չէ նաեւ չմոռանանք, երբ սկսվեց այս իրողությունը, երբ ամենայն հայոց կաթողիկոսը միջազգային հարթակում խոսեց Արցախի ժողովրդի վերադարձման, թվես արցախայցյան իրավունքների մասին։ Ու ակնհայտ է, որ սա քաղաքական նպատակ է հետապնդում, ինչպես բոլոր ընդդիմադիր իրենց ոչ թե քաղաքական, իրենց հետ չհամաձայնվող մեր ինքնության, մեր պետականության, մեր իրական խաղաղության համար պայքարող ժողովրդին ուղղակի մեկուսացնել է, ինչը մենք տեսնում ենք բոլորից նկատմամբ։ Ինչքան առաջ կարող է գնալ իշխանությունը իր այս քաղաքականության մեջ, ձերբակալելով, կալանավորելով իրենց դեմ խոսող ընդդիմադիրներին, համայնքապետերին, հոգևորականներին։ Քանի որ այս իշխանությունը սահմաններ չունի, նա անընդհատ կարող գնա, անսահման է սրանց բարոյականություն չունեցող մարդկանց համար, թվում է բարոյականությունը արժեզրկող մարդկանց համար մտածել, որ իրենք ունեն սահման, ինձ թվում է իմաստ չունի դրա մասին խոսել, սրանք սահման չունեն, սրանք ամեն ինչի պատրաստ են ու սրա դեմ միակ ճանապարհը համախմբված ժողովուրդը պետք է ոտքի կանգնի սահմանադրական ճանապարհով, ճանապարհի ամեն մեկին այստեղ, իսկ իրենց մեծ մասի տեղը բանտում է լինելու։ Ես դրանում համոզված եմ։ Այն կես քրեական գործերը, որ կարում են մեզ վրա, իմ ընկերների վրա, ոչինչ իրանք են հայտնվելու բանտում։ Դա է լինելու սան ճակատագիրը վերջնական։ Ասում եք ժողովուրդը ոտքի կանգնի։ Մի քանի անգամ այս տարիների ընթացքում դուրս եկավ ժողովուրդը փողոց, հրապարակ, կոչեր հնչեցին, բայց այնուամենայնիվ, ինչպես դուք ասեցիք, սահմաններ չունեցող իշխանությունը տեղի չի տալի։ Դրա համար ես նշեցի սահմանադրական ճանապարհով լուծել ենք այդ խնդիրը, սահմանադրական ճանապարհները տարբեր են եւ նաեւ չմոռանանք, որ 2026 թվականին Հայաստանում ընտրական տարի է։ Ու եթե ժողովուրդը համախմբված գնա իր ձայնը իրականում, այսինքն մեր թիվ մեկ խնդիր լինելու է ժողովրդին խնդրել, համոզել, որպեսզի գնան ընտրության, որպեսզի իրենք չնստեն տանը, որտեղ ընտրությունը այն հիմնական մեխանիզմն է, ճանապարհն է, որ պետք է ժողովուրդը իր կամքը դրսևորի, բայց դրանից բացի պետք է ժողովուրդը նաև տեր կանգնի, ճիշտ եք ասում, եթե ուղղակի գնա ընտրության ու տեր չկանգնի ձայնին, սահման չունի, ամեն ինչ անելու են։ Դրա համար նաև պետք է տեր կանգնի ու միջև վերջի տված քվեի համար դուրս գա պայքարի, նորից կրկնեմ սահմանադրական ճանապարհով։